և ամբողջ սովետ տական միության ժամանակ արտադրված մեր պահանջով միշտ ձեղնութակարգը արագ ուարգում են Հայաստան։ Բայց պատկերացրեք, որ գալիս է ինքնակրը մեքենայով, էքսկավատորը, բուլդոզերը, ճանկարները, մենք չենք կարողանում ընդունել այն, որովհետև չունենք մարդը, պետք է դնենք վրան աշխատել, չունենք կազմակերպություն, որը մնացել է, որ կարողանա դա կազմակերպել։ Ես շատ միշտ հիշում եմ, ես շնորհակալություն եմ այդու որպես մարդ արձրում Վարդգես Բագրատունիչին, որը աշխատում էր Շինարարական Կոմիտեի նախագահ և մեր կառավարության նախարարի տեղակալ։ Ես աշխատում էի Արձրումի տեղակալը։ Ես չէի տեսել, չգիտեի, ինքը տեսել էր աշխատողը, գիտեր ու շատ-շատ բաներ մենք կարողանում ենք իրար հետ հասկանալի ձևով կարողանայինք անել։ Շատ օգնեցին ընդեղ, ասենք դեմ ռուսական լայնի գարնիզոնը, որտեղ կապ չկար, ոչ մի, չէի կարող քեռնել, մետ խոսել, ոչ խոսել, կապ չկար, պետք էլ արագ դեպք ու վերականգնեին կապը, թե Երևանի հետ, մնացող քաղաքների հետ։ Ես սեռախոսներ չունեին, մեկ առաջական զարմացան, երբ որ ընդեղ եկել էին դրսից, մարդիկ, որ մի քիչ ավելի մեծ չափի, տարբերություն չկա, սենց պարաջային տեսել, ոչ մի բան չունեին, բացի հեռախոսից, որ վերցնում ես կապել էին հեռախոսը, որ կարողանում ես խոսել, դա պետք էր վերականգնվել արագ, որովհետև չեմ ունենում, պետք էր խուսափել, աշխատել խուսափել մարաձորներից, որոնք պատրաստի էին եկել արդեն Երևան հիմնական, իրանք գիտեին ինչ պետք անեն, մենք չգիտեինք, իրանք ցեփոս պայքարեն, որովհետև նա կարող էր մահացած մարդու վրա նստել, լացնել, խոսել, ազնոց հանել, տանել, մենք չգիտեինք դա, մեզ համար տարօրինակ էր, մարդկային ձևով տարօրինակ էր, ոչ թե մենք գող ավազակ չենք տեսել, բայց մեզ բան չենք պատկերացնում։ Եվ այդ բոլոր բաները հա կարելի է խոսալ հիմնական իմաստը, ամեն ինչ կարելի է, երբ որ ես այստեղ նախարարությունը որ աշխատում էի, ես իմ տրամադրության տակ էր գործարանները, ենի գործարանից մեկը այդքան շարժման գործարաններ, երբ որ ինձ ասեցին, որ շտապ պետք կա կազմակերպել 5000 դակավ պատրաստել, ես ասեցին, բժշկ եմ, ինչպես ինչ արդ 5000 դիշմանը, որ պետք է 5000 դակավ պատրաստես Վարդգես Բագրատունիչին, արդեն պատկերացնում եմ, որ զոհերի շատ շատ, արդեն պատկերացնում եմ, որ պետք է մտածել ոնց արագ կերպով արտասահմանցի շատ մարդիկ կան, շատ ներսից մարդիկ եկել, Ֆրանսիայի շատ կային, Գերմանիայի շատ կային, պետականի ծրագրեցին Գերմանիայից գնացի, որ կարողանան լուծենք այն քանդվածքները, որը ստացվելա, որ ոնց կարելի է էկալոգիան փրկել, իրանց համար այն ժամանակ էկալոգիան բավականին ներերահում, ոնց կարելի է էկալոգիային թույլ չէ տալ, որ այդ բոլոր բաները քանդված մեր շինարարական նյութերը նաև ինտերնետականի մեջ։ Ես պետք էր դա տեղափոխել, թե ուտիլիզացիաներ անել։ Ես գնացի Գերմանիա, տեսա, որ ոնց են անում և շատ դժվարությամբ, որովհետև շատ դեմ մարդիկ կային, ասում են, որ մենք պատրաստ ենք գումար տալու, ոչ թե սարքավորումներ դուք տանեք, այլ տանեք կառուցեք դպրոց, հոգապարտեզ, բնակելի շենքեր, այլ ոչ թե տանեք գործարան սարքեք, դրսի գործարան, որը պետք է տատխումները վերա մշակի, լոստացեց դերեցի նված, ցավոք սրտի, եղավեց փոփոխությունները, ու նրան ուրիշ կարգեր, ուրիշ ձևեր, համար մի քիչ ավելի հետ ընկա։ Ինչու մեր բանը, դա ոչ մի դժվարություն չկար, մենք պետք է ճիշտ կազմակերպել։ Ճիշտ կազմակերպելու մասին մասշտաբները բավականին մեծ էին։ Գուցե ես մեջ հասկացա, որ մեծ մասշտաբները չի կարելի սկսել աշխատել։ Ինչու մենք հարցը մեծ մասշտաբների, դա բոլորը ասում են, որ սկզբից ամենակարևոր երկարգիծը վերականգնել, որ երկարգիծը կարողանա, երկարգիծով կարողանանք ստանալ որոշումը, բայց ոչ մեկս չկարողացանք փորձել կանգնացնել, դա որ չգիտենք էլ ինչ անելու, ինչ կարգեր են լինելու, ասացինք լավ, ինչ որ կարուսում այսօր, այդ Հայաստան
հայաստանի համար է կարծում։ Եթե մի հատ կամ երկու հատ Գյումրիում երկարկեցի երկարկեցից էր դուրս տանային, իրենք առաջարկում էին 10 հատ, 10 հատից, որ դա միակամուց 10 սաստավ մտնել է միական դուրս կացնում, դելա ոչինչ հայաստանի համար սակոտարուրզի գիրովականի, սակոտարդերվան փողին։ Գումարները արագեպով դրվեց, դա կարուցվեց, բայց դեռ ժողովրդի համար չեն կարողան գողորոշեն ինչ կկարուցեն, որտեղ դեպը կարուցեն։ Բնականը վերականգնել իմ ասնովի թե չէ, թե առանձին թաղամասերով ապեր կարուցեն։ Եվ եկան ես ակացա, որ ճիշտ առանձին թաղամասերը կարուցեն, իմ բնականը վերականգնել և շարունակել ապրել։